Գեղազնիկ Հաբեթի Տոնոյան, Մայոր. Ծնվել է 1990 թվականին, Ապարանում, Ազատամարտիկի ընտանիքում. Ավարտելով Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանը ծառայության է անցել Հադրութում. Այստեղ էլ գումարտակի շտաբի պետը գտել է իր սերն ու ընտանիք կազմել. Մասնակցել է ՆՆԳ-ի, Խնձրստանի, Ճարտարի, Կարմիր շուկայի, Քարինտակի մարտերին. Վերջին մարտը մղել է Շուշին և ընկել հանուն հայրենիքի նոյեմբերի 7-ին.